իմ իրավունքները եւ իմ երեխայի իրավունքները պաշտպանված են այն երկրում, որտեղ կա իրավակարգ եւ այդ իրավակարգը պաշտպանված է։ Հարկադիր կատարումն ապահովող Տիկին նախարար, նորա մանկաբղծության դեպք բացահայտվել էս երկրում, որը կոծկվում էր, երեխա իրավունքներից ոնց է նախարարը խոսում, էդ այն դեպքում, որ կոծկվում էր, լրագրող Սյուզին Բադոյան այդքան չպայքարեր, չէր բացահայտվելու, չէին մարդկանց աշխատանքից ազատելու, պաշտոնանկ անելու, լավ էլի։ Նախ քննություն է Ախպոր պես, եվրոպական չափանիշները Անտոնիո Կոստայի բան ելույթներով չեն, ոչ թե Ուրսուլա ֆոն դեր Լայենի, այլ կոնկրետ ինստիտուտներով են։ Իրենց կողմից խնդրի բարձրաձայնումը արագացրեց գործի Այսինքն, բայց պետք է կայծակնային այդ մարդիկ գործից հանված լինեն, տիկին նախարար։ Կայծակնային։ Այսինքն լրագրողները, որ ձեզանից ոչ մի պարգևաճառ չեն ստանում, այդ մարդիկ չլինեին, չեն իդիլիայի մեջ կարող ենք ապրել, որտեղ չլինեն սեռական բռնության հետ կապված դեպքեր։ Ոչ, ես պատժի անխուսափելիությունից եմ խոսում, տիկին նախարար։ Ես պատժի անխուսափելիությունից եմ խոսում, որ գործը կոծկում էին, փակում էին, եւ դա տեղի ունեցավ։ Պատժի անխուսափելիությունը ապահովող ինստիտուտներից մեկն է։ Միայն խեղճ ու կրակ մարդկանց, միայն խեղճ ու կրակ մարդկանց։ Ոչ, սիրելի խեղճ ու կրակ մարդկանց։ Որևէ մեկը ձեզանից խեղճ ու կրակ չէ։ Դուք Հայաստանի Հանրապետության լիիրավ, լիարժեք Սա լավ ելույթ էր, բայց իրականության հետ աղերսներ չունի։ Լավ է։